Շուրջ 3 ամիսը Երևան քաղաքում ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովումն եւ հասարակական կարգի պահպանությունը իրականացվում է նոր ձևավորված Պարեկային ծառայությունների կողմից, մասնավորապես Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի ծառայողների կողմից։ Շուրջ 1 ամիսը Պարեկային ծառայողների կողմից ուժեղացված ծառայությունը իրականացում նաեւ Երևանի 80 եւ ավելի դպրոցների դիմաց եւ դպրոցամերձ տարածքներում 180 ծառայողների կողմից, որտեղ ներառված են 43 ավտոպարեկ ծառայողներ եւ 47 երթուղիներում 94 հետյոտային ծառայողներ, որոնք իրականացնում են երեխաների, ինչպես նաև դպրոց հաճախողների անվտանգ ելքու մուտքը եւ փողոցների հետյոտային անցումներով անվտանգ անցումը մի մայթից մյուս մայթը։ Ինչպես նաև Երևան քաղաքում առավոտյան եւ երեկոյան ժամերին տրանսպորտային միջոցների ինտենսիվ երթևեկությունից առաջացած հապաղումները եւ առաջացած խցանումները խաչմերուկները ազատելու նպատակով շուրջ 30 խաչմերուկներում 60 ծառայողների միջոցով իրականացվում է խաչմերուկների կարգավորում Պարեկային ծառայողների կողմից։ Նշեմ նաև, որ բացի մեր ամենօրյա գործառույթները կատարելուց Պարեկային ծառայողները ակտիվ մասնակցություն են ունենում նաև Երևան քաղաքի վարչության, ինչպես նաև նրա ենթակա ստորաբաժանումների կողմից իրականացված ուժեղացած միջոցառումներին։ Բացի վերանշված ուժեղացած միջոցառումներին մասնակցելուց Պարեկային ծառայության Երևան քաղաքի գունդը ստորաբաժանման կազմով նաև իրականացնում է ուժեղացված ծառայություններ Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում, ճանապարհային երթևեկության կանոնները կոպտերում խախտած, ինչպես նաև հանցագործում կատարած անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Պարեկային ծառայությունը իր լիազորությունների շրջանակներում անում է ամեն ինչ մայրաքաղաքում հասարակական կարգի, ինչպես նաև ճանապարհային երթևեկության անվտանգությունը ապահովելու համար։